Ամենուր փոթոցը իրա փոթոցը չափով։ Իսկ դիմելեք համապատասխան մարմինների, որպեսզի նրանք գոնե պարզեն, ով է կոտրել ձեր էջը։ Իսկ ձեր ներողությունը միջազգային հանրությունից, ադրբեջանցիներից, դրա հետ կապված ինչ կասեք, մարդիկ շատ Այնքան հստակ է գրված այդտեղ, որ յուրաքանչյուրը կարող է կարդալ եւ իր պատկերացումին համապատասխան դիրքորոշում ունենալ։ Միջազգային հանրությունը օրինակ չի արձագանքում համարժեք, որ հայ զինվորները սպանում ադրբեջանցիները, դա ձեզ մտահոգում է։ Դա այդ գնահատականը վերաբերում է բոլորին, բոլորին, բոլորին։ Այսինքն նաեւ միջազգային հանրության անկամին կոտրել ձեր մեսինջերը, թե իր դեպքերը ըղեն։ Չէ, եղել է մի անգամ լավ։ Ինչ են գրել որ այդ ժամանակ օթերը։ Չեմ շուշուտ։ Ներ են գրել ուրիշները։ Չէ, լրի ռազմական բոլորի բաները։ Ու մինչ օրը չի հաջողվում պարզել ով է ձեր անունից նամակներ գրում։ Չէ պարզել։ Դուք օգտվում եք այդ նույն մեսենջերի։ Իրավապահ մարմիններին դիմելու եք որ պարզեն, բանը։ Ինչու՞։ Որովհետև եթե մենք նմանատիպ հիմարություններով տանաբերնենք իրավապահ մարմիններին, ապա դա մեր հակառակորդների համար գործիք կհանդիսանա, որպեսզի մեր իրավապահ մարմիններին տանաբերնենք այնքան, որ չկարողանան ուրիշ գործերով զբաղվել։ Ձեր անձնական տարածք են մտել, դա ձեզ չի մտահոգում, եթե իհարկե մտել են։ Իսկ կարող է ձեր թորնիկներն են եղել։ Պաշտպանեն։